Այդ չէ, սարա, այդ ցած, հարա, արի։ Հելոք մնա։ Արի հետևից, չեն գողի մեր։ Հելոք մնա։ Անասուն։ Ընտրության ժամանակ էս ստիպտիս նկարներն էլի։ Բակ։ Ամբողջ ընտրությունը հետո էս նկարները։ Նայ, խնդրում եմ, չէ, դենդ։ Վերջացնիք, այա։ Վահար։ Չեր կոսում եմ բանչ։ Ավեր, էսի քոնգերոչը ընտրություններն է։ Համի որ հարավալ, քոնգերոչը ընտրություննա հարավալ։ Չեր երկու բար խոսամ հետը։ Ոչ մի բար չես խոս, արի։ Չէ, հարամ չեմ անում, էդի բար խոսամ հետը։ Ոչ մի բար մի խոսա, էդի հետ խոսա։ Բայց չես խոսանը ոչ մի բան։ Դե ասեք դու սիկտի ես դիտել։ Եա։ Չեմ նայ ես իրականել։ Աղբոր մեր սարա վահնավի։ Thank you.